Վերադարձանք բարեկաներ եւ շարժվում ենք առաջ։ Պետք է նշել, որ աշխարհում մանկական աշխատանքով զբաղված երեխաների թիվը հասել է 160 միլիոնին, ինչը 84 միլիոնով ավելի է, քան վերջին 4 տարում։ 2020 թվականի սկզբին 63 միլիոն աղջիկ եւ 97 միլիոն տղա զբաղվել է մանկական աշխատանքով ամբողջ աշխարհում 10 երեխաներից մեկը։ Տղաներն ավելի հաճախ են աշխատում, քան աղջիկները, բոլոր տարիքային խմբերում։ Այդ մասին նշված է Human Rights Watch երեխաների իրավունքների պաշտպանության մասին զեկույցում։ Երեխաների մեծ մասը ընտանիքներին է օգնում, մի մասը տարբեր մանկատներից են փախել եւ այդ կերպ փորձում են ապրել։ Մենք հայերս որքան էլ երեխայասեր հասարակություն ենք համարվում, սակայն ցավոք Հայաստանում եւս երեխաները հաճախ հայտնվում են մանկատներում։ Որտեղ եւ ինչպես պետք է մեծանա երեխան, որպեսզի դառնա օրինակելի քաղաքացի, ընտանիքի ջերմություն թե մանկատան ապահով պատեր։ Այս հարցերի շուրջ այսօր զրուցելու ենք մեր հյուրերի հետ։ Մեր տաղավարում են հոգեբան Լաուրա Պետրոսյանը եւ ՍՈՍ Մանկական Գյուղեր Հայկական Բարեգործական Հիմնադրամի ազգային տնօրեն Սպարտակ Սարգսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ պատկեր ունենք մենք այսօր Հայաստանում եւ քանի բալիկ են այսօր մեծանում առանց ծնողների, եթե կարելի այդպես ասել, գտնվում ՍՈՍ Մանկական Գյուղերում կոնկրետ։ Շնորհակալություն։ Նախ պետք է նշեմ, որ ՍՈՍ Մանկական Գյուղերի գործունեությունը սկսել է Սպիտակի ավերիչ երկրաշարժից հետո, դեռևս Սովետական Միության տարիներին, եւ ՍՈՍ-ը լինելով երեխակենտրոն կազմակերպություն, իր խնամքի ներքո է վերցրել այն երեխաներին, ովքեր մնացել են առանց ծնողական խնամքի։ Իհարկե դա երկրաշարժից հետո երեխաները չունեին ծնողներ, ծնողները մահացել էին եւ չկային համապատասխան նաեւ կազմակերպություններ, ովքեր կարող էին զբաղվել, եւ ՍՈՍ միջազգայինը որոշել է այդ ժամանակ ձեռք մեկնել Հայաստանին, այն ժամանակ Սովետական Հայաստանին, եւ Կոտայք գյուղում բացվեց առաջին մանկական գյուղը։ Ինչն է տարբերությունը ՍՈՍ Մանկական Գյուղերի եւ այլ խնամք իրականացնող կազմակերպությունների։ Հենց առաջին իսկ օրվանից հիմնադրման ՍՈՍ Մանկական Գյուղերը, որը եղել է 1949 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, ընտանեկան մոդելն է վերցվել, այսինքն երեխաները սկսել են ապրել ընտանիքում, եւ տարբեր ընտանիքներից հավաքված երեխաները, ովքեր որ ապրում են մեկ հարկի տակ մեկ ընտանիքում, իրենք սկսել են քուր եղբոր սկզբունքով ապրել, մեծանալ, զարգանալ, ինչպես նաեւ իրենց խնամքը իրականացվել է ՍՈՍ մայր դաստիարակի կողմից։ Եվ այսօր ուրախությամբ պետք է ասեմ, որ տարիների արդյունքում եւ նաեւ ժամանակակից պահանջներից ելնելով ՍՈՍ-ը ինտեգրել է նոր քաղաքականություն, եւ վերջին 10 տարիներում արդեն մենք ունենք նաեւ ամուսնական զույգեր, այսինքն երեխաները խնամք են ստանում լիարժեք ընտանիքում։ Հայաստանում ՍՈՍ Մանկական Գյուղերի այս պայի դրությամբ երկարաժամկետ խնամքի ներքո գտնվում են 140-ից ավել երեխաներ։ Մենք ունենք երկու մանկական գյուղ, մեկը առաջին մանկական գյուղը, որը նշեցի Կոտայքում, արդեն 31 տարվա պատմություն ունի, երկրորդը Իջևան քաղաքում է, որը 11 տարվա պատմություն ունի, եւ երկու մանկական գյուղերը աշխատում են նույն սկզբունքով։ Եվ այսօր մեր ընդհանուր խնամք իրականացնողների շրջանակում մենք ունենք արդեն 6 ամուսնական զույգեր, որոնք իրականացնում են խնամք մինչև 4-5 երեխաների։ Երեխաները, քույր եղբայրները պարտադիր ապրում են մեկ ընտանիքում, քանի որ մեր համար շատ կարևոր է քույր եղբայրներին չառանձնացնել, եւ պետք է մեծանան իրենք միասին, ստանան համապատասխան դաստիարակություն եւ ճանաչեն իրենց եւ ամենակարևորը իրենց ծնողներին։ Ինչու եւ ինչպես են պատճառների մասին, հա, խոսենք, այս բալիկները հայտնվում ՍՈՍ Մանկական Գյուղում, այլ ոչ թե որևէ այլ խնամքի կենտրոնում, ինչպես քիչ առաջ ասացիք, ծնողներ կամ չունեն, կամ չեն կարող ծնողները խնամք ապահովել։ Տեսեք, եթե 1949 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմից հետո պատերազմի արդյունքում մնացել են երեխաներ առանց ծնողների, երկրաշարժից հետո նույն հարկավիճակում էին հայտնվել շատ երեխաներ, այսօր Հայաստանում հիմնականում սոցիալական խնդիրներից ելնելով է մանկալկություն տեղի ունենում։ Վերջի 10 տարիների տվյալներով բոլոր խնամք իրականացնող հաստատություններում հայտնվող երեխաները ունեն գոնե մեկ ծնող։ Եվ ի տարբերություն
ինստիտուցիոնալ խնամք իրականացնող կազմակերպությունների, սոս մանկական գյուղերը նման լինելով խնամատար ընտանիքին, մենք փորձում ենք կապը պահել ծնողների հետ կենսաբանական։ Եվ երեխան մեր մոտ հայտնվելուց պես, մենք սկսում ենք աշխատել ոչ միայն երեխայի հետ, աշխատում ենք նաև ընտանիքի հետ, որպեսզի գտնենք վերամիավորման շանսեր կենսաբանական ընտանիքի։ Այո, այո, կենսաբանական ընտանիքի վերամիավորման շանսեր գտնելուց հետո սկսում ենք համապատասխան պլան մշակել, ինչպես անել, որ երեխան հետ վերադառնա կենսաբանական ընտանիք։ Ես պիտի ուրախությամբ նշեմ, որ վերջի 3 տարիների ընթացքում մենք 150-ից ավել երեխա մեր շուրջօրյա խնամքից հետ ենք ուղարկել կենսաբանական ընտանիք և շարունակում ենք աջակցել ընտանիքին արդեն երեխան գտնվելով հենց կենսաբանական ընտանիքում։ Դրան գալիս է օգնության մեր մյուս ծրագրերը, որը կոչվում է ընտանիքների ամրապնդման և մանկալկության կանխարգելման ծրագիր, որը որ մեր պետությունը արդեն իսկ 2 տարի է որդեգրել է այդ քաղաքականությունը, և մենք շարժվում ենք մեր պետության քաղաքականությանը համահունչ, փորձելով օգնել ընտանիքներին, որպեսզի երեխաները ապրեն իրենց կենսաբանական ընտանիքում, և մեր համար ամենակարևորը մեր կարգախոսն է, որ բոլոր երեխաները պետք է մեծանան ընտանիքում, դա մեր համար ոսկե կանոն է։ Իհարկե, սա շատ լավ կարգախոս է և ոսկե կանոն, ինչպես դուք ասացիք, Տիկին Պետրոսյան, որն է, եկեք փորձենք հասկանալ երեխայի համար ավելի ճիշտ, ապրել սոցիալապես անապահով, բայց կենսաբանական ընտանիքում, որտեղ կարող են լինել բազմաթիվ այլ խնդիրներ, առաջանալ նաև, թե ինչպես նաև բռնություն, որից չենք կարող զերծմնալ չխոսել, թե ապրել խնամքի կենտրոններում, որտեղ, որ օրինակ սոս խնամքի կենտրոնում, որտեղ բալիկներին ապահովում են հնարավորինս ընտանեկան միջավայր և ապահով կյանքու ապագա։ Գիտեք, եթե մենք նայենք այն տեսանկյունից, թե երեխայի համար առհասարակ ինչ է անհրաժեշտ, ապա մենք երբևիցե չենք կարող ժխտել, որ երեխայի համար ամենակարևորը հուզական կապերն են և ապահովվածությունը։ Մենք փոքր տարիքից, մոտավորապես երևի թե 5 տարեկանից, ձեռք ենք բերում բազային անվտանգության մերձկացողությունը, իսկ բազային անվտանգությունը իր մեջ պարունակում է մի քանի երևույթ, դրանցից առաջինը իհարկե մեր հուզական անվտանգությունն է, երբ որ մենք ապրում ենք այնպիսի մարդկանց հետ, ես նշում եմ ոչ թե ծնողների, այլ մարդկանց հետ, ովքեր որ մեզ փոխանցում են այդ անվտանգության զգացողությունը։ Իսկ պատկերացրեք այնպիսի իրավիճակ, երբ որ երեխան ապրում է ծնողների հետ, կենսաբանական ծնողների հետ, բայց ինքը չունի այդ բազային անվտանգության զգացողությունը, որովհետև ծնողները ինչ-ինչ պատճառներով, պատճառները բազմաթիվ են, ինչ-ինչ պատճառներով չեն կարող ապահովել երեխայի անվտանգությունը, այսինքն անվտանգության զգացողությունը չի հասնում երեխային։ Եվ այստեղ արդեն առաջ են գալիս մյուս խնդիրները, որոնք որ վերաբերվում են նրա ֆիզիկական անվտանգության և առհասարակ կենսաբանական պահանջմունքներ և այլ այս ամենի մասին։ Այս դեպքում իհարկե մենք չենք կարող հուսալ, որ երեխան ապրում է իր ծնողների հետ և ինքը կարող է, դա շատ ավելի լավ է, քան թե այն դեպքում, երբ որ ինքը կապրի, ասենք թե ծնողներից հեռու։ Իսկ մյուս պարագայում, եթե ծնողները օրինակ, ասենք, ի վիճակի չեն երեխային ապահովել, ասենք թե նյութապես, բայց իրենք կարող են ապահովել, ասենք թե հուզական առումով, հա, իրենք ունեն այդ կապը, այս դեպքում գուցե անհրաժեշտ է այս ծնողներին օգնել, որպեսզի ծնողները կարողանան իրենց երեխաներին, то есть պատճառը այստեղ միայն այն է, որ իրենք չեն կարող ֆինանսապես ապահովել երեխաներին։ Եվ սոս մանկական գյուղեր այս կազմակերպությունում շատ կան այդպիսի ծրագրեր, որոնք որ միտված են հենց նրան, որպեսի հնարավորինս գտնել տարբերակներ, որպեսի երեխան վերադառնա ընտանիք։ Այսինքն ձեր այն հարցին, թե հոգեբանորեն որն է ավելի ապահով, իհարկե ապահով է, որպեսի երեխան ապրի իր կենսաբանական ծնողների հետ, բայց ապահով պայմաններում, այստեղ վերապահումովը պետք մոտենալ։ Այսինքն եթե պայմանները ապահով չեն և երեխային չի տրվում այս բազային անվտանգությունը, և կան շատ ավելի արատավոր դեպքեր, որոնց մասին չէի ուզենա հիմա խոսել, այսինքն երբ որ կենսաբանական ծնողները երեխաներին կարող են օգտագործել բազմաթիվ այլ նպատակներով, սրանք էլ են լինում, որքան էլ որ մեր աչքից հեռու են, բնականաբար այստեղ շատ ավելի լավ է, որ երեխան մեծանա այլ մարդկանց հետ, ովքեր որ կտան նրանց այդ սերը, ջերմությունը։ Եվ այստեղ հետաքրքիրն այն է, որ ծրագիրը, որ ինչի մասին որ մենք հիմա խոսում ենք, այստեղ հետաքրքիրն այն է, որ մարդիկ, ովքեր որ երեխաներին մեծացնում են, իրենք ունեն հաստիկ, և դա սոց մոր, սոց ծնողի հաստիկն է, և այս հաստիկի տակ շատ հետաքրքիր երևույթ է տեղի ունենում։ Այս հաստիկում աշխատող մարդը ինքը կատարում է մոր դերը, բայց ինքը հուզականորեն ևս երեխային տալիս է այդ անվտանգության զգացողությունը։
Եվ այստեղ իհարկե շատ մեծ աշխատանքներ են տարվում այն առումով, որպեսզի այս սահմանը չանցնենք, որովհետև ի վերջո երեխան հենց տվյալ կնոջ երեխան չի, բայց ինքը մոր դերը պիտի կատարի։ Այստեղ հակադարձ համեմատականներն են ներգրավությունը ապատրում, հակադարձ համեմատականները եկեք դիտարկենք։ Այսինքն երեխաների համար դուք առավելապես կոմֆորտ զոնա եք ապահովում, որտեղ նա իրեն լավ է զգում, որտեղ օգտագործում եք ընտանիքի մոդելը, ինչպես նշեց պարոն Սարգսյանը։ Իսկ մտավախություն չկա, որ այդ կոմֆորտ զոնայից նա այլևս չի ուզենա անջատվել և գնալ այնտեղ, որտեղ ենթադրենք այդ հուզական անվտանգությունը այդքան էլ ապահոված չէ։ Գիտեք, այստեղ ոչ թե մեր խնդիրը լինում է կամսոս մանկական գյուղերի, ես հիմա հանդես եմ գալիս որպես այս գյուղում աշխատող հոգեբան, այստեղ ոչ թե խնդիրը այն է, որպեսի կոմֆորտ զոնա ապահովել, այլ խնդիրը այն է, որպեսի առողջ մեծացող անձի այս երևույթը ապահովել, հա, թե ինչպես ինքը կարող է մեծանալ։ Եվ այստեղ բոլորովին ծրագիրը իր առաջ խնդիր չի դնում, որ ապահովի այնպիսի կոմֆորտ զոնա, որից որ երեխան չի ուզենա գնալ։ Այսինքն այստեղ անձը մեծանում և բնականաբար այնպես, ինչպես մեզանից յուրաքանչյուրը իր ծնողների նկատմամբ ունի ձգտում, երեխայի մեջ ևս դասերմանվում է, որ քո ծնողը դա քո ծնողն է, ում նկատմամբ դու ունես ինչ-որ տեսակի և պատասխանատվություններ, և իրավունքներ, և պարտավորություններ, այսինքն այս ամենը կատարվում է շատ համահունչ, և այստեղ կոմֆորտ զոնա, որ երեխան չուզենա վերադառնալ, սա ինձ համար մի քիչ օտար հնչեց, ճիշտ ասած։ Ես պրակտիկ մի բան կարող եմ ասել, և երեխայի համար եթե ապահովենք ոսկե պատերով ճրբնակարան հարմարավետ, մեր աշխատանքային պրակտիկան և փորձը ցույց է տալիս, որ երեխան միևնույնն է ձգտում է դեպի իր կենսաբանական ընտանիք, իր քանդված տունը, չգիտեմ, կարող է տանը հատակել չլինի, հող լինի, բայց ձգտում է։ Եվ մենք այդ ձգտումները և հնարավորությունները բոլորը փորձում ենք համադրել և ամեն ինչ անել, որպեսզի երեխան մի օր հայտնվի իր կենսաբանական ընտանիքում։ Դա կլինի մեր խնամքի ներքո հայտնվելուց 1 տարի հետո, 3 տարի հետո, 5 տարի հետո, ունենք դեպեր, երբ որ չափահասության հասնելուց հետո երեխան դիտակցում է և արդեն ցանկություն է հայտնում աշխատելու, օգնելու իր մորը, իր հորը, կենսաբանական ընտանիքին, ուժ գտնել իր մեջ և վերադառնալ կենսաբանական ընտանիք, ինչքան էլ որ ունենա լուրջ հոգեբանական տրավմա, հա, քանի որ հասկանում է, որ ծնողը ինչ-որ հետապում իրեն թողել է, բայց մենք փորձում ենք ամեն ինչ անել երեխան մեզ մոտ հայտնվելուց հետո, որպեսզի շատ հստակ երեխան գիտակցի, որ լավագույն շահը իր կենսաբանական ընտանիքն է, իհարկե հաշվի առնելով այն հանգամանքը, որ երեխային ընտանիքում ապահով միջավայր պետք է ապահովի հենց կենսաբանական ծնողի կողմից, որովհետև պրակտիկայում կան դեպքեր, երբ որ ուղղակի անթույլատրելի է, որ երեխան հայտնվի իր կենսաբանական ընտանիքում, որովհետև այդտեղ ինքը ենթարկվի բռնության տարբեր տիպերի։ Այս մասին մի քիչ ավելի մանրամասն կշարունակենք խոսել կոմերցիոն դադարից հետո, մնացեք մեզ հետ։ Կոմերցիոն դադարն ավարտված է, հիշեցնեմ, որ մեր տաղավարում է հոգեբան Լաուրա Պետրոսյանը և սոս մանկական գյուղեր հայկական բարեգործական հիմնադրամի ազգային տնօրեն Սպարտակ Սարգսյանը, մենք խոսում ենք շատ կարևոր և շատ նուրբ թեմայի մասին։ Գովազդի ընթացքում 1-2 բառով դուք մեզ երաստիճան խնամքի փուլերի մասին, հա, պատմեցիք, ուզում եմ հեռուստադիտողի համար էլ եթե դժվար չի կրկնեք, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Ուրեմն սոս մանկական գյուղերը իր խնամքը իրականացում են երաստիճան փուլով, դա մինչև 15 տարեկան երեխաները ապրում են մանկական գյուղերում, ընտանեկան միջավայրում, և 15 տարեկանը լրանալուն պես երեխան ինքն է ընտրում իր ցանկությամբ տեղափոխվել երիտասարդական տուն, թե ոչ, թե ապրել մինչև 18 տարեկան ընտանիքում, որտեղ որ ինքը մեծացել է, հաշվի առնելով այն հանգամանքը, որովհետև կան դեպքեր, երբ որ երեխան պետք է ընդունվի Երևանի պետական համալսարանի որևիցե մի ֆակուլտետ, որը որ Իջևանի համալսարանում դա չկա, և ցանկություն է հայտնում ընդունվել և սկսում է պարապել, իհարկե մենք այդ ամբողջ պարապմունքների պրոցեսը վճարում ենք, երեխան ստանում է համապատասխան որակյալ գիտելիքներ և որոշում է ընդունվել Երևանի պետական համալսարան։
Քանի որ Երևանում մենք ունենք երկու երիտասարդական տներ, որոնք հնարավորություն ունեն միաժամանակ մինչև 15 երեխա ապրելու, որտեղ երեխաներին աջակցում են մեր մանկավարժները, սոցիալական աշխատողները, հոգեբանները, և երեխաները այդ կոլեկտիվ գաղափարն են սկսում ավելի շատ հասկանալ, ընդունել և մտածել այն ուղղությամբ, որ կյանքում պիտի իրենք սկսեն ինքնուրույն շարժվել, և երիտասարդական տանը մենք փորձում ենք երեխաներին ինքնուրույն կյանք վարելու հմտություններ սովորեցնել, պատրաստվում ենք արդեն ինքնուրույն կյանքի, և 18 տարին լրանալուն պես, երբ որ երիտասարդը արդեն որոշում է առանձին ապրել, հա, սոս ընտանիքից, ինքը հնարավորություն ունի ապրելու կիսահանկարծ բնակության փուլում։ Ինչու ենք ասում կիսահանկարծ բնակության փուլ, դա մեր խնամքի արդեն երրորդ փուլն է, երբ որ երեխան երիտասարդ է արդեն, փորձում է կյանքում իր տեղը գտնել, արդեն չափահաս մարդ, տղա կամ աղջիկ, որ պիտի իր մասնագիտությանը համահունչ ընտրի համապատասխան աշխատանք, մենք փորձում ենք օգնել նաև աշխատանքի տեղավորման հարցում, մասնագիտություն տալու, ինչու՞ չէ նաև, եթե բիզնես հիմնադրելու, մենք ունենք տարբեր ծրագրեր, որոնք հնարավորություն են տալիս ոչ միայն մեր երեխաներին, այլ նաև խոցելի ընտանիքների երեխաներին ստանալ որոշակի ստարտափ բիզնես գրանտներ, որով կարող են սկսել իրենց բիզնեսը։ Մենք փորձում ենք Հայաստանում ներկա մասնագիտացած կազմակերպությունների հետ աշխատել, ովքեր բիզնես պլանների մշակման փուլերում և առհասարակ այդ ամբողջ պրոցեսը տանում են, իրենց ուղղորդել մեր երեխաներին, մեր երիտասարդներին, ինչպես նաև մեր ընտանիքների ամրապնդման ծրագրերի շահառուներին նաև, որպեսզի իրենք ստանան մասնագիտություն, կարողանան գրել բիզնես պլաններ, դիմել համապատասխան գրանտների, դիմել բանկերին որոշակի վարկեր ստանալու համար, և ճիշտ ուղղության վրա փորձել դնել իրենց սեփական բիզնեսը։ Ներողություն եմ խնդրում, այստեղ նաև շատ կարևոր բնակարանային հարց է առաջ գալիս, որքանով է այս խնդիրը լուծվում կամ ինչպես։ Ուրեմն դուք երևի տեղյակ եք, որ մեր պետությունը ունի պարտավորություն այն երեխաների նկատմամբ, ովքեր հայտնվել են ծնողական խնամքից դուրս։ 18 տարին լրանալուն պես պետությունը ուղղակի պարտավոր է ապահովել բնակարանով երեխաներին։ Եվ ապահովում է, թե ուղղակի պարտավոր է։ Ես կարող եմ ուրախությամբ նշել, որ վերջի երկու տարիներում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության անմիջական ուղղորդմամբ և կառավարության հաստատմամբ մանկատներից և խնամք իրականացնող կազմակերպություններից 18 տարին լրացած և դուրս եկած երեխաներին տրամադրվում են վաուչերներ մինչև 6 միլիոն դրամ չափով, որպեսզի իրենք կարողանան գնել բնակարաններ։ Դեռևս սոս մանկական գյուղերի սաները ընդգրկված չեն այդ ցանկում, քանի որ նախապատվություն է տրվում պետական մանկատներից դուրս եկած երեխաներին այս պահին, իսկ սոս մանկական գյուղերի երեխաները կարող են օգտվել հենց սոս մանկական գյուղերի բնակարանային ծրագրից, որը Հայաստանում գործում է 31 տարուց ավել, մենք ուղղակի մեր հնարավորությունները շատ սուղ են, և կարողանում ենք տարին մեկ բնակարան գնել մեր երեխաների համար, և ունենք համապատասխան հերթականություն դիմելու, հա, երեխաները երբ որ դիմում են մեզ, որ գիտեք, մենք չունենք ժառանգած բնակարան, մենք չունենք հարազատներ, որտեղ կարող ենք ապրել։ Իհարկե այդ ամբողջ ընթացքում մենք փորձում ենք վարձակալել բնակարաններ, որպեսզի երեխաները չմնան փողոցում, երիտասարդները, և ամեն ինչ անում ենք, ունենք շատ հետաքրքիր կոնցեպտ հենց մեր բնակարանային ծրագրում, ինչ է դա, որ երեխան պետք է իր սեփական ներդրումը ունենա բնակարան գնելու գործընթացում։ 18 տարին լրանալուն պես ինքը կարող է և բացատրվում է իրեն այդ հնարավորության տարբերակը, և ինքը բանկում բացում է որոշակի հաշվարկային հաշիվ, որտեղ իր աշխատանքից սկսում է կուտակել որոշակի գումարներ։ Ենթադրենք երիտասարդը արդեն մեր սանը 30 տարեկան է, և կուտակել է բանկում 1 միլիոն դրամ, ինքը արդեն անպասխան դիմումի համաձայն դիմում է մեզ, որ գիտեք, ես արդեն ունեմ կուտակած որոշակի գումար, և արդեն իսկ գրանցվել եմ որպես բնակարանային ծրագրի շահառու,
խնդրում եմ ինձ աջակցել բնակարանի գնման հարցում։ Այսինքն պատասխանատվությունն է այստեղ, հա, նաև ճիշտ եմ հասկանում, պատասխանատվություն սեփական կյանքի համար ինքդ քո վրա վերցնելը։ Եվ պատասխանատվություն եւ ներդրում։ Ահա։ Որը շատ կարևոր է։ Չկա ներդրում, չկա նաև գնահատում նրա թե ինչ ուներ։ Եվ շատ դեպքերում երեխաները մեծ գումարներ են կուտակում, որը որ չի օգտագործվում ոչ միայն բնակարանի գնման համար, այլ իրենք օգտագործում են նաև վերանորոգման համար, կահավորման համար, եւ մենք մոտիվացիան շատ ավելի մեծ է, էլի դառնում, եւ իրենք են ընտրում բնակարանները, եւ գնային սեգմենտի առումով մենք ունենք որոշակի ֆիքսված գումար, որ այդ սահմանում միայն կարող ենք մենք աջակցել, այսինքն ինքը փորձում է գտնել, աշխատել, կուտակել եւ պակաս մասը փորձում է ապահովել սոսմանկական։ Պարոն Սարգսյան, ինչպես են հայտնվում սոսմանկական գյուղերում, կարծեք որևէ ֆիլտր, եւ քիչ առաջ նաեւ խոսեցինք պետական մանկատների եւ այլ հաստատությունների, ինչպես են ընտրվում սաները։ Ընտրության հարցը դա դրված է կառավարության վրա, աշտանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ուղղորդմամբ։ Երբ որ երեխան, ու ծնողը չի կարողանում խնամք իրականացնել կամ ինչ-ինչ պատճառներով երեխան հայտնվում է առանց ծնողական խնամքի, աշտանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունն է որոշում, թե երեխային որտեղ ուղղորդել։ Քանի որ սոսմանկական գյուղերը հատուկ կարիքով երեխաների համար չունենք մասնագիտացած խնամք իրականացնողներ, թեթև հաշմանդամություն, թեթև մտավոր հետամնացություն, մեր սոսմայրերը բոլորը վերապատրաստված են եւ կարող են աջակցել այդ երեխաներին եւ խնամք իրականացնել։ Բայց եթե կա լուրջ հաշմանդամություն, լուրջ մտավոր հետամնացություն, որը պետք է մասնագիտացված խնամք, հա, այս դեպքում աշտանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը ուղղորդում է հատուկ խնամք իրականացնող հաստատություններ։ Միայն մեր խնամքի ներքո, երկարաժամկետ խնամքի ներքո երեխաները հայտնվում են աշտանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ուղեգրի հիման վրա։ Մենք իհարկե խոսում ենք երեխաների մասին եւ ամենակարևորն իրենք են բնականաբար, բայց նաեւ ուզում եմ, ինչպես դուք նշեցիք, խոսել հաստիկով մայրիկների մասին, այդ արտահայտությունը դուք օգտագործեցիք, սոսմայրերի մասին է խոսքը, ինչպես են ընտրվում այս կանայք, չէ՞ որ անսպառ ինչ որ մեծ սեր ու հոգատարության անսպառ մակարդակ պիտի ունենաս քո ներսում, որ կարողնես այդքան բալիկների մայրական սեր ու քնքշանք նվիրել, եւ ինչպիսի աշխատանք է նրանց հետ տարվում ընթացքում։ Գիտեք, ընտրության փուլի մասին իհարկե այն, ինչ որ նախատեսվում է, որ պիտի ընտրության փուլը իր մեջ, դա նույնպես շատ լավ մտածված փուլ է, բայց իրականում ես կուզեի այստեղ խոսել ավելի շատ հոգեբանական այն երևույթների մասին, որի հետ բախվում են նրանք, եւ դա համարյա թե Ուրեմն նաև շատ հետաքրքիր է լինել մայր, բայց միևնույն ժամանակ չկապվել այնպիսի թելերով, որպիսի դու ամբողջ ուժով զգաս այդ մայրությունը։ Եվ իրականում հենց այստեղ է, որտեղի է ունենում այդ հոգեբանական շատ նուրբ սահմանների հետ բախումը, եւ ծրագիրը ինքը շատ հետաքրքիր է, որովհետեւ անընդհատ աշխատանք է տարվում այս սոսմայրերի հետ։ Այսինքն իրենք ամեն ամիս ունենում են իրենց հանդիպումները հոգեբանի հետ, իրենք ամեն դեթե երամսյակը կամ չգիտեմ ինչքան ժամանակը մեկ իրենք ունենում են իրենց տրեյնինգները, որով իրենք պատրաստվում են որպես ծնող։ Այսինքն սոսմայր կոչվածը ինքը օժտված է բազմաթիվ ծնողական հմտություններով, եւ շատ հաճախ իրենց հետ աշխատելիս ես ասում եմ, գիտեք, դուք հիմա տիրապետում եք ավելի ինքան կարող եք տիրապետել, ենթադրենք 2 կամ 3 բու հավարտած ինչ-որ մեկը, որ հենց սովորում է, թե ինչպես կարելի լինել երեխայի համար հոգեբան, ինչպես կարելի լինել երեխայի համար մանկավարժ, այսինքն այս ամենը, այս աշխատանքները կատարվում են նրանց հետ, բայց հոգեբանական առումով շատ հետաքրքիր երևույթ է, երբ որ նրանք իրականից որքան էլ որ լինեն պատրաստված, իրականից առաջանում են ինչ-որ տեսակի հուզական կապեր։ Պարզապես այստեղ ամենա հետաքրքիր հոգեբանական աշխատանքը նրանում է, որը որ արժեր նաև այլ ծնողների հետ էլ ընդհանրապես իրական կենսաբանական ծնողներն էլ որ ունենան այդ երևույթը, երեխային բաց թողնելու ունակության մասին է խոսքը։ Մեզանից շատերը երեխային բաց թողնել չեն կարողանում, անկախ նրանից, թե երեխան
որտեղ է մեծացել։ Այսինքն մենք էլ երեխային բաց ենք թողնում միայն այն դեպքում, երբ որ երեխան օրինակ մեծացել է, ամուսնացել է, իր ընտանիք ունի, եւ շատ հաճախ այդ դեպքերում էլ մենք բաց չենք թողնում, որովհետեւ հայկական ընտանիքներում ընտանիքից հեռանալու միակ եւ բավարար պայմանը ամուսնությունն է, եւ նույնիսկ ամուսնության պարագայում մեր շատ հաճախ մարդիկ 40-50 տարեկան դեռևս որ ապրում են ծնողների հետ, իրենք ծնողները բաց չեն թողնում։ Եվ սա հոգեբանական առումով այն արատավոր երևույթն է, երբ որ մարդիկ չեն կարողանում ինքնուրույն դառնալ։ Այս ծրագրի մեջ լուծվում է այս հարցը, այսինքն հուզական կապերը շատ լավ են, որ կան, որովհետև երեխային դա շատ անհրաժեշտ է առողջ անձ ձևավորվելու համար, բայց միևնույն ժամանակ էլ մայրը պիտի կարողանա բաց թողնելու այս երևույթի մեջ լինել, ինչպես կարող ես մեծացնել եւ բաց թողնել։ Սրա վրա ենք մենք շատ աշխատում, եւ այս առումով այս ծրագիրը երևի թե պատկերացնում եք ինչով է ձգվում աշխատակիցներին եւ մասնավորապես ինձ, որտեղ այս ծրագրի մեջ կա շատ մեծ իմաստ եւ շատ պատասխանատվություն, կապվածություն, գրեթե ամեն ինչ, եթե Էքզյուպերին եթե մի նախադասություն էր գրել, եթե հենց այդտեղ էր գրել, մենք պատասխանատու ենք նրանց դեմ, ում ընտելացրել ենք։ Գիտեք, այստեղ շատ խորը կյանքի իմաստ կա, ծրագրի մեջ խորը կյանքի իմաստ է դրված առհասարակ անձի ձևավորման, եւ մենք ինչպես ենք ձևավորվում եւ ինչպես ենք լքում այն վայրը, որտեղ որ մենք ձևավորվել ենք։ Եվ այստեղ բոլոր առումներով է այս իմաստը շատ խորը, եւ շատ հետաքրքիր է այս երևույթին ընդհանրապես սրան ընթացքին մասնակից լինելը, շատ հետաքրքիր է սրան ընթացքին հետևելը, եւ հենց այստեղ է որ շատ հաճախ կյանքի իմաստները բոլորովին փոխվում են։ Այսինքն ես չգիտեմ, գուցե պարոն Սարգսյանը հավաստի սա, այս ծրագրի մեջ սա աշխատանք չի, սա կյանքի իմաստի հետ բախում է։ Բախում է որտեղ, որ դու տեսնում ես, թե մարդը անձ ընդհանրապես ինչպես է ձևավորվում, կենսաբանական կապեր, սոցիալական կապեր, ազդեցություններ, եւ առհասարակ ինչպես է կառուցված մարդը եւ ինչպիսին է նրա աշխարհը։ Եվ շնորհակալություն անչափ, ու շատ կարճ վերջին հարց, որտեղ ժամանակը ավարտվում է, արժե համակարգի մասին, հա, որքանն են, քանի՞ս են այս բալիկների, որոնք մեծացել են սոսխնամքի կենտրոններում, վերադառնում կամ սոսխնամքի կենտրոն որպես արդեն մասնագետ, կամ իրենց կյանքում փորձում ինչ-որ բարի ու կարևոր արժե համակարգ ստեղծելու հետ կապված գործ անել։ Շատ լավ հարցացեցիք, հենց մեր աշխատանքի ամբողջ իմաստը դա է, որ կարողանանք դաստիարակել այնպիսի քաղաքացիներ, ովքեր պատասխանատվություն կունենան հետագա կյանքում եւ երբեք ու երբեք չեն կրկնի իրենց ծնողների կատարած թե սխալ ասենք, թե վերցրածուղություն ասենք, եւ ուրախությամբ պիտի ասեմ, որ մենք ունենք դեպքեր կոնկրետ մեր կոտայքի մանկական գյուղում, որ հենց մեր սաներից մեկը այսօր դարձել է ամուսնական զույգ եւ խնամք է իրականացնում 4 երեխաների, ովքեր որ գտնվում են սոզմանկական գյուղերի խնամքի ներքո, եւ ավելի հետաքրքիր մոդելով, որովհետեւ իրենք չեն ապրում սոզմանկական գյուղի տարածքում, այլ իրենց սեփական բնակարանում խնամք են իրականացնում այն երեխաների, ովքեր մեր խնամքի ներքո են եւ իրենք հանդիսանում են մեր խնամք իրականացնողները։ Ունենք դեպքեր, երբ որ մեր երիտասարդները արդեն սովորել են համալսարան, դիմում են մեզ ոչ թե որպես շահառու, հարազատ, հա, ուղղակի մրցույթի պրոցեսում պատահական հայտնաբերում ենք, որ մեր սաներից որևից մեկը դիմել է օրինակ սոցիալական աշխատողի հաստիքի համար, եւ հավասար պայմաններով անցնում է մրցույթ առանց որևէ առավելության, եւ հաղթող ճանաչվում ընդունում աշխատանքի։ Դա մեր համար գերագույն աշխատանքի գնահատական է, կարելի է այսպես ասել, եւ մենք շատ ուրախությամբ միշտ ասում ենք, որ մեր երեխաները շատ լավ գտնում են իրենց տեղը կյանքում, որովհետև ստանում են ճիշտ դաստիարակություն, մեծանում են ճիշտ ու ջերմ ընտանիքում եւ կապը պահում են մինչեւ այսօր այն երեխաները, ովքեր որ երկրաշարժից հետո հայտնվել են մեր խնամքի ներքո, մինչեւ այսօր իրենց խնամք իրականացնողների հետ։ Ունենք նաեւ խնամք իրականացնողներ, ովքեր արդեն անցել են կենսաթոշակի, բայց երեխաները դեռևս
աջակցում են, որոշակի դրամական աջակցություն են ուղարկում, ենթադրենք ապրում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ապրում են Ֆրանսիայում, Ռուսաստանի Դաշնությունում, թեկուզ եւ Երևանում, բայց կապը պահում են իրենց խնամք իրականացնողների հետ, ապրելով հենց իրենց կենսաբանական ծնողների հետ, հենց իրենց տանը։ Հրաշալի է այն ամենը, ինչ կատարվում է, ինչի մասին որ դուք պատմում եք, իրականում սա շատ մեծ արժեք է եւ ինչպես դուք ասացիք, կյանքի միսիայի հետ հա կապված ինչ որ մի բան է, որը փաստորեն հնարավոր է լինում իրականացնել։ Անչափ շնորհակալ ենք ձեզ առաջին հերթին ձեր աշխատանքի համար, շնորհակալ ենք նաեւ զրույցի համար, հուսով ենք որ հետագայում էլ կշարունակվի այս ծրագիրը ավելի ընդլայնվել եւ շատ ավելի շատ երեխաներ հնարավորություն կունենան առողջ միջավայրում մեծանալու եւ ապագայում առողջ մարդիկ դառնալու, հոգեբանական առողջության մասին է նաեւ այս խոսքը։ Իհարկե լավ կլինի, որ երեխաները իրենց ընտանիքներում մեծանան, բայց եթե ինչ-ինչ պատճառներով դա հնարավոր չէ, ապա սոս մանկական գյուղերը եւ նմանատիպ կազմակերպությունները գալիս են, այո, բաց լրացնելու եւ մանկություն ապահովելու։ Ուզում եմ հիշեցնել, որ մեր տաղավարում էր հոգեբան Լաուրա Պետրոսյանը, ինչպես նաեւ սոս մանկական գյուղեր հայկական բարեգործական հիմնադրամի ազգային տնօրեն Սպարտակ Սարգսյանը, ձեզ հաջողություն ենք մաղթում, շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Շնորհակալություն։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրամ բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։